Հիսուսյանը նոր սկսում ենք այսօրվա մեր падգամը Փառք ենք տալիս Աստուն Սուրբ Մարիամի համար որ գտնվեց ինքը որ մեր Տեր Հիսուսին մարմին հագնի իր մեջ Ամեն Շնորհակալ ենք Տեր շնորհակալ ենք Սուրբ Մարիամի համար աղոթում ենք ով Տիրամայր Օրհնիր մեզ օրհնիր քո զավակներից եւ ողորմիր եւ բարեխոսիր մեզ համար քո Սուրբ Որդուդ Հիսուսի մոտ որպեսզի մեր հայ ժողովուրդը կյանքն ունենա եւ էլ ավելին ունենա Հիսուսի անունով ամեն Աստու հոգին մեր վրա լինի սիրելիներս թե խոսողի եւ թե մեր լսողների վրա թե բոլոր որ ներկա են եւ բոլոր որ բացակայ են եւ հետո կլսեն ամեն բան Աստու մեջ Աստու զորությունով է մեր մեջ կատարվում։ Աստու Սուրբ Հոգին պիտի մեր մեջ գործի, որ կարողանանք իր կամքը կատարենք։ Երբ որ գնում ենք Կիրակիա եկեղեցի, թողություն ենք խնդրում, ապաշխարում ենք, հացն ու գինին Հիսուսի մարմինն ու արյունն ենք ճաշակում, հետո պիտի խնդրենք, որ Աստու Սուրբ Հոգին լից մեզ հոգովը սրբոց, որպեսզի զորավոր եւ զորացած դուրս գանք եկեղեցուց։ Եվ կարողանանք եկեղեցուց դուրս մեր կյանքն էլ Աստու ներկայության մեջ զորավոր ձևի ապրենք։ Այսօր շարունակությունն է անցյալի պատգամներին, եթե հիշում եք, ուրեմն մենք ծնվում ենք Սուրբ Հոգուց եւ ավազանից, ջրից եւ հետո կարող ենք մուտք գործենք Աստու արքայության մեջ։ Տեսնենք ինչպես կարող ենք որպես Աստու զավակներ, որպես զորավորներ, որպես իր աշակերտները, որպես իր գառնուկները, որ մեր իրենց հովիվի ձայնը լսում է, մենք ինչ վտանգներ եւ ինչ սպառնալիքներ կա մեր կյանքի առաջ։ Մենք կարող ենք անդրադառնանք Հիսուսի աշակերտներին, առաջինը Պետրոսին եւ հետո էլ Հուդային, որ տեսնենք ինչերի միջով են անցել եւ ինչ է պատահել իրանց հետ այդ իրանց հավատքի ճամփով։ Եվ կարևորությունը այսօրվա մեր այդ զորություն հագնելը դրանում է, որ մենք կարողանանք, հիշում եք Եզեկիել 37-ի մեջ ասում էր մարդու որդի մարգարացիր, եկեղեցին պիտի զորություն ունենա, որ ամեն մեռած, ամեն չորացած, ամեն մեջից գնացած բաների համար մարգարություն անի եւ կյանք ուզենա Աստուց եւ կյանքը ստանա։ Այդ է եկեղեցու առաքելությունը աշխարհից վրա սիրելիներս, որովհետեւ մեր Տերը մահին հաղթել է եւ մենք էլ պիտի այդ հաղթանակի մեջ ապրենք։ Ամեն։ Ուրեմն կարևորությունը, որ մենք պիտի այսօր զորություն հագնենք դրա մեջ, որ մենք ինքներս փրկվենք եւ մեր շրջապատին էլ այդ կյանքը տարածենք, այդ լույսը, այդ աղը լինենք մեր շրջապատի մեջ սիրելիներս։ Եվ այսօր տեսնում ենք, որ ինչն է պատճառ, մենք տեսանք բորոտություններ, հիվանդությունը, այդ մեղքի հիվանդությունը, որ մեզի խանգարում է, եւ պիտի ազատվենք այդ մեղքերից, սիրելիներս։ Հիշում եք, ասացինք, բորոտությունը ականջին ազդում է, լսողությունը կորցնում է մարդը, եւ այդ լսողությունը, ասում է, հավատքը լսելուց է եւ լսել Աստու խոսքից։ Երբ որ մենք չենք մեղքի մեջ ենք լինում, մենք չենք կարողանում այն ձայնը, որ պիտի լսենք։ Ու հետաքրքիր է, իրականության մեջ բոլոր նրանք, որ խուլեն, համրել լինում են, ինչու, որովհետև չեն լսում, մենք լսելով ենք սովորում խոսել։ Տեսնում եք, երեխայի հետ խոսում եք, սկսում է այտենց տարբեր ձայներ հաներ, մեր թորնիկ արդեն 2 ամսական է, մենք դեռ չենք տեսել, բայց ֆիլմերում տեսում ենք, այդպես տարբեր ձայներ է հանում։ Այսինքն ուզում է իր ծնողից, որ խոսում է, ինքն էլ արձագանքի, ուրեմն լսում է եւ պատասխանում է։ Մենք էլ, երբ որ չենք խոսում, այսինքն չենք լսում, եւ այդ հիվանդությունը, մեղքի հիվանդությունը կա մեր մեջ, եւ մենք պիտի հաղթահարենք, պիտի հաղթենք մեղքին, որ մեր մեջ տիրում է, եւ տեսնենք Հիսուսի աշակերտների մեջ ինչ մեղքեր կար, որ իրանց հետ էր պահում են իրանց առաքելության, այն կոչումին, որ Տեր իրանց տվել էր հասնեն։ Առաջի նմուշը մեզ համար Պետրոսն է, սիրելիներս։ Կանդրադառնանք Պետրոսին եւ տեսնենք, որ ոնց է։ Ուրեմն կգնանք Մաթեոսի ավետարան 16-րդ գլուխ համար 13-ից մինչեւ 19-ը։ Այստեղ Հիսուսը իր աշակերտներին ասում է. Մարդիկ ինչ են կարծում, ես ով եմ։
Աշակերտներից մեկ ասում է Երեմյանես, Եղիանես, այն մեկը ասում է մայդ մարգարեններից, մարգարեններից ես Քրիստոս ասում է դուք ինչ եք ասում, ձեզ համար ես ով եմ։ Պետրոս ասում է դու ես Քրիստոսը կենդանի Աստու որդին։ Հիսուսն ասում է Երանի քեզ Պետրոս, որովհետև այդ ինչ որ դու ասացիր Մսից ու Արյունից չի, այդ Աստու հայր Աստու հայտնությունն է քեզ համար։ Եվ ասեմ քեզ Պետրոս, որ ես հայտնության վրա ես իմ եկեղեցին կհիմնեմ, եւ դու հովն անի որդի, սրանից հետո ոչ թե Սիմոնես, այլ Պետրոս ես։ Հիմա տեսնենք Հիսուսը ինչ էր ուզում Պետրոսից եւ ինչ էր ինչ նկատի ուներ։ Ինչպես կարելի է մենք Սիմոնը հովնանի որդին դառնա Պետրոս, որ նշանակում է վեմ։ Եվ տեսնում ենք, որ այս ամեն ինչը, որ Հիսուսի հետ է պատահում, իր աշակերտների հետ է պատահում, Պետրոս առաջի անգամ, որ կանգնում է գործ առաքելոց երկրորդ տխում, ասում է, այս ամեն խոստումները ձեզ համար էլ է, ոչ թե դրանք, որ հիմա ներկային, այլ նրանք էլ, որ հետո գլսեն։ Ուրեմն այն ինչ, որ Պետրոսի հետ կատարվում է, նույնը այն է, որ ինչ, որ մենք մեր հոգևոր կյանքում, այսինքն Աստված մեզ փոխում է, մեր տկարությունները մեզ ցույց է տալիս, որպեսզի Սիմոններ դառնան Պետրոս, Սիմոնները դառնան վեմ, հավատացյալները դառնան վեմ, որ ամեն քամուտ չշարժվեն։ Հիմա տեսնենք Պետրոսը ինչ էր մտածում։ Պետրոսը մեծ համարձակ եւ հպարտ եւ գերագնահատող մեծ քարակտեր ուներ։ Եվ տեսնում եք, որ շատ ընդ այո, բնավորություն ուներ։ Ու տեսնում ենք, որ տարբեր տեղերում ենք Պետրոսից տեսնում ենք, Հիսուսին տեսնում է ծովի վրա քայլերից, ասում է, ես էլ գամ ու սկսում է քայլել, չէ՞։ Ուրեմն այդ համարձակությունը մեջը կար, բայց մինչև հասնում է, քանի նայում է Հիսուսին ջրի վրա, բայց հետո նայում է ալիքներին, ընկղվում է։ Հիսուսն ուզում է, որ մենք միշտ նայենք իրան, որպեսզի չընկղմենք եւ քայլենք։ Պետրոսը տեսնում ենք ուրիշ տեղ ինչ բանացույց տալիս։ Ասում է, հենց այդ ժամանակ, որ Հիսուսը իր հետ խոսում, ասում է, դու պիտի վեմ դառնաս, եւ հետո պատմում է իր չարչարանքների մասին, այսինքն Հիսուսը սկսում է իր աշակերտներին պատրաստել, որ այդ իրականությանը պիտի բախվեն, իր չարչարանքներին ու իր խաչելությանը։ Պետրոս ասում է, «Վայ քավլիցի Տեր, մենք չենք թողնի, ես էն կանեմ», այսինքն տոնց իրանից մեզ-մեզ խոսում է։ Մենք էլ շատ ժամանակներ մեր գլխի ավել մեզ-մեզ բաներ ենք խոսում, որ իրականում Պետրոսին նման չեն կարող մեկ մատի ծայրն էլ կատարենք։ Հիսուսը բերում է մեզի մեր իրական եսը, ցույց է տալի մեզի սիրելիներս։ Հիսուսը Պետրոսին ասում է, «Հեռու գնա Սատանա»։ Ինչի՞, դու աշխարհի բաներն ես մտածում, աստվածային բաներ չես մտածում։ Երբ որ մենք Աստուծո հետ շփվում ենք, իր կամքը հասկանում ենք, չէ՞։ Ասում եմ, մենք պիտի հասկանանք ինչն է բարին, կատարյալ, հաճելին է Աստուն։ Այստեղ Պետրոսը թեկուզ խոստումն ուներ, որ Պետրոս կդառնա, վեմ կդառնա, բայց այդ մոմենտին, այդ պահին ինքը հլա դեռ աշխարհի էր մտածում։ Եվ պիտի շատ ժամանակ անցներ, շատ բաների մեջով անցներ, մինչև Պետրոսը Պետրոս դառնար։ Եվ նույնը մենք սիրելինես, երբեմն բաներ ենք խոսում, բաներ ենք անում, որ սկի Աստվածանի չի, մարդու մտածելակերպը, մարդու մոտեցումը, բայց մենք կանչված ենք, որ հասնենք այդ մեր կոչումին, որ Աստված մեզ տվել է։ Եվ շատ բաների միջով պիտի անցնենք, որ կարողանանք Աստու միտքը, Աստու կամքը հասկանանք եւ ճիշտ մոտեցում ունենանք, որ չասի Տերը, հեռու գնա Սատանա, այսինքն մենք կյանքի Աստու կամքի մեջ մտածենք։ Եվ այդ ուղղությամբ էլ աղոթենք ու աշխատենք։ Մենք երբեմն մենք մեր կամքն ենք ուզում, բայց ասում է, քո կամքդ կատարվի, չէ՞։ Հիսուսը մեզ աղոթել սովորացրեց, ոչ թե մեր, այլ իր կամքը։ Դրա համար էլ կարևոր է, որ մենք այս ամեն ճանապարհը անցնենք։ Հետո Հիսուսը ինչ է ցույց տալիս, հետո անցնում է խաչելության ժամանակ, հիշում եք, Պետրոսը 3 անգամ ուրանում է Հիսուսին, ուրեմն այդքան էլ, որ ինքը պատկերացնում էր, քաչի, չէ, ուրեմն վախ կա իր մեջ, եւ Տերը ուզում է, որ մենք այդ մեր վախերը հաղթահարենք, որպեսզի Սիմոնը Պետրոս դառնա, որպեսզի մենք վեմ դառնանք։ Շատ վախեր կա, սիրելիներս, ամենա սարսափելին մեզ համար երևի մահն է,
մերը կամ մեր սիրելիներինը կամ կորուստնա, տարբեր բաների կորուստներ, ամեն մարդու համար ինչ-որ բան է կարևոր, և դրա համար էլ այդ վախը մեզի փակում է, մեզի գերի է դարձնում, և չենք կարողանում այնպես, ինչպես որ պետքն է վարվենք, մենք պիտի ազատվենք, ինչպես Պետրոսը ազատվեց իր վախերի, չէ, հիշում եք, ասում են նրանից հետո, երբ ակաղաղը կանչում էր, Պետրոսը լաց էր լինում, դեման մատ խոսք կա, որ ասում են տենց այլ լինում, ուրեմն մենք էլ պիտի մեր այն ինչ որ մեզի շղթայում է, մեզի գերի է տանում, այդ մեր վախերից ազատվենք, ամեն, ինչի համար պիտի ազատվենք, որպեսի հասնենք են մեր կոչումին, ամեն մեկս Քրիստոսի մարմինի մեջ ինչ որ անելիք ունենք, սիրելիներս, արդյոք մեր մարմինի մեջ բջիջ կա, որ մեր բանի չծարայի, եթե բջիջը մատի մեջ է, բռնելուն է ծարայում, եթե աչքի մեջ է, տեսնելուն է ծարայում, եթե լեզվի մեջ է, խոսելուն է Աստու ժողովրդին ծարայում, հասկանում եք, ամեն անդամ Քրիստոսի մարմնի մեջ կոչում ունի, և մեր ջանքը պիտի այն լինի, որ հասնենք այդ կոչումին, այսինքն ամբողջ մեր կյանքի ընթացքը պիտի ջանանք և գործենք, և մեզի ճնշենք, որ հասնենք այդ կոչումին, այս շատ կարևոր է սիրելիներս, և ձերբազատվենք մեր վախերից, այն ինչ-որ մեր հպարտությունից, այն ինչ-որ Տերը մեզի ցույց է տալիս, այն մեր տկարությունների հետ մենք պիտի առերեսվենք, փախնելով չի, դրախտում Աստված ասավ, ուր ես Աթամ, Աթամ գրածեր թաքնվել էր, մենք էլ շատ անգամ ինքնախաբեությունով ենք զբաղվում, մենք չենք առերեսվում մեր տկարությունների, մեր մեղքերի և մեր սխալների հետ, ու ուր ունենք փախչելու, մենք ոչ մի տեղ չունենք փախչելու, մենք մինչև չգանք չընդունենք մեր մեղքը, մենք մինչև չգանք չառեսվենք մեր տկարությունների, մեր սխալների հետ, մենք գնալու տեղ չունենք, ինչի, որտև ամեն բան Աստու առաջ պարզ է, մենք ոչ մի բան չենք կարող թաքցնենք Աստուն, մեկ ճանապարհ ունենք, ապաշխարություն, գնանք Հիսուսի ոտերին ընկնենք, եթե Աթամը դուրս կարաս էր Տերների, ես սատանային լսացին, զղջել եմ, ներողություն եմ խնդրում, ես ամենը չէր պատահի աստագուր պատահումա, մեզ համարել նույնն է, մենք պիտի առերեսվենք մեր վախերի, մեր սխալների, մեր մեղքերի, ընդունենք, ընդունենք և ապաշխարենք, որպեսի զորանանք, որպեսի այդ ընթացքի մեջ, որ մենք գնում ենք Սիմոնը մինչև Վեմ դառնա, Սիմոնը մինչև Պետրոս դառնա, մենք այդ ընթացքի մեջ պիտի անընդհատ լվացվենք, անընդհատ մաքրվենք, հիշում եք ավազանը, մենք անընդհատ կարիք ունենք այդ ինքնամաքրման, անընդհատ կարիք ունենք մենք զղջալու, ապաշխարելու, անընդհատ կարիք ունենք Աստու Սուրբ Հոգով լցվելու, և մեր հայրերը սեղանը առատորեն պատրաստել են, և մեր սուրբ պատարակն է, որ մենք պիտի հաստատ ամեն ժամանակ ինչքան որ կարողանում ենք մասնակցենք, մաքրվենք, լվացվենք, և զորավոր դուրս գանք մեր կյանքի մեջ, որպեսի գնանք այդ կոչումին, դեպի այդ կոչումը, սիրելի քույրերս ու եղբայրներս։ Այս ամենը մեզի որտեղ է տանում, այս ամեն տեսանելիությունը, ամեն մեր տկարությունները տեսնելը մեզի տանում այնտեղ, որ մենք այդ աստվածային աթոռը թողնենք, դատարկենք, որ Աստված գա թագավորի, Աստված գա իր տեղը բռնի, և մենք էլ ենք այնտեղ, որ կանք, այն հողը, որ կանք, մարդը հողից է և իր տեղը հողի վրա է, և Աստված երկնքում է և իր տեղը պիտի լինի, մենք պիտի մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ Աստուն դնենք Աստու տեղ, և մենք խոնարհվենք, մենք ամեն ժամանակ մենք մեզ արդարացնում ենք, մենք ճիշտ ենք, ուրիշներին են սխալը, բայց չէ, այդպես չի սիրելիներս, մենք արդար չկա, մեկն էլ չկա, ամեն մեկս էլ կարող է նույն սխալը չենք անում, բայց ուրիշ սխալ ենք անում, այդ պիտի հասկանանք, և այդ ժամանակ շատ բաներ մեզ համար գլուցվի, էլ իրար չենք դատի, իրար չենք մեղադրի, եթե մեկը մեկ գործ անում այդ փարիսիցիններին, նման չասենք, փառք ես Տեր Աստված սրանում անչեմ, չէ, դու եթե նույն սխալը չես անում, դու ուրիշ բան ես անում, մենք պիտի Աստուց խնդրենք, որ այդ սխալները մեզի ցույց տա, և առերեսվենք, և այդ ամենը քուրձ ենք հագնում, քուրձ ենք հագնում, այդ նեղ ճանապարհով ենք գետում, որպեսի աճենք, մեծանանք, և երբ որ մեծանում ենք, երբ որ հաղթում ենք այդ մեղքերին, հաղթում ենք այդ վախերին, վեմ ենք դառնում, այդ ընթացքը տանում է, որ մենք
զորանանք աստու մեջ, բնդանանք եւ ամեն կամուց չշարժվենք, ամեն վարդապետությունից չշարժվենք, ամեն խոսակցությունից, ամեն մեղքից, ամեն ինչից, որ սատանան կարող է մեզ շարժի, մենք չենք շարժվի։ Եւ ամենա զորավոր նմուշը այստեղ Հոսեփն ու Մարիամն են, հիշում եք։ Աստված երազում Հոսեփին ցույց է տալի, վեր կաց մոր եւ մանուկին գնա, որտեւ ուզում են սպանեն։ Հետո ասում է, հետ արեք Եգիպտոսից, այն որ ուզում էր երեխային սպանել, չկա։ Հիշում եք այդ պատմությունը։ Ուրեմն վեմին իրանք, Աստված էր իրան շարժում, վեմերին, սարերին, երկրաշարժերին է շարժում, Աստու զորությունով, Աստու կամքով։ Ու այն ժամանակ մենք էլ վեմ կդառնանք, որ քուրձ հագնենք, առերեսվենք մեր վախերի, մեր մեղքերի հետ, եւ քիչ-քիչ կզորանանք եւ վեմ կդառնանք, եւ Աստված կասի գնա դու կերթաս, Աստված կասի նստի դու կնստես, Աստված կասի խոսի դու կխոսես, եւ այդպես մենք կլինենք Աստու իրական զավակները, իրական աշակերտները, որ իր անբան փառքի համար խոսում, գործում, ապրում եւ աշխատում է։ Ամեն։ Այստեղ տեսնում ենք Հիսուսին, Հիսուսը Պետրոսին նոր անուն է տալի, ինքը Սիմոնն էր Հովնանի որդին, չէ՞, բայց ասում է դու վեմ կդառնաս, նույնը Աստված մեզ էլ նոր անուն է տալու երկնքի, ուրեմն հայտնություն երկրորդ գլուխ 17-ը համար, ձեզ համար կկարդամ, ով որ ականջ ունի թող լսե, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, ով որ հաղթում է, այն թաքցրած մանանայից են ուտել կտամ նրան, եւ սպիտակ խիճ կտամ նրան, եւ այն խճի վրա մի նոր անուն գրված, որ ոչ ոք չգիտի, բացի նա, որ առնում է։ Աստված խոստանում է հայտնության մեջ։ Մենակ Սիմոնը չի, որ Պետրոս կդառնա, Արաքսն էլ չգիտեմ ինչ, Տեր արդեն իմանում է իմ անունս ինչ է երկնքից։ Ձեր անունն էլ, ամեն մեկս նոր անուն ունենք երկնքի մեջ, սիրելիներս, եւ ամենս հրավեր ունենք։ Այդ սպիտակ քարը ի՞նչ է, հրյաներ են ժամանակ մեկին հարսանիք էին ուզում հրավերային, սպիտակ քարի վրա դիմացնի անունը գրում են ու տալիս են, որ երբ որ գալիս են խնջույքին մասնակցեն, այդ քարը ցույց են տալիս, որ արդեն իրենք հրավերատոմս ունեն։ Մենք էլ երկնքի արքայության հյուրերն ենք, կանչված ենք եւ հրավերատոմս ունենք, մեր նոր անունով պիտի մուտք գործենք, սիրելիներս։ Ուրեմն պիտի արժանանանք այդ նոր անունին, պիտի Սիմոնները Պետրոս դառնան, հասկանում եք, պիտի այդ փոփոխությունը մեր մեջ կատարվի, եւ այդ միայն քուրդ հագնելով, միայն այդ նեղ ճանապարհով գնալով, միայն Աստու խոսքը կատարելով, սիրելիներս, ասում եմ, ոչ թե խոսքով ու լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով, մենք ասելով ամենս շատ լավ հավատացյալներ ենք, բայց իրականում գործնականում ինչ ենք անում։ Եկեղեցում այո, եղբայրակցությունում այո, բայց մեր տան մեջ ինչ ենք անում, մեր շրջապատի հետ ինչպես ենք վարվում։ Մենք ամեն օր, ամեն ժամ պիտի Աստուն լինենք, սիրելիներս, եւ մենք մեզ հետ առաջ ուղիղ լինենք, որ կարողանանք ընդունենք մեր մեղքերը, մեր սխալները, եւ Աստուց խնդրենք, որ մեզի մաքրի եւ քուրդ հագնենք, մենք ինքներս մենք ճնշենք մեզի, որ Աստու կամքը, Աստու խոսքը կատարենք, եւ այն ժամանակ վեմ կդառնանք, կենթանի վեմեր, ողջ լեր։ Տեսնում եք մեր հոգևոր հայրերի վեղարը վեմի նման է, չէ՞։ Մենք ամենս կանչված ենք, որ ողջ լեռ լինենք, սիրելիներս։ Ամեն մեկիս համար այս խոստումը։ Ինչպես որ Պետրոսը երկրորդ գործ կարաքելոցի երկրորդ գլխում է ասում։ Մենք այն վերջի օրերի մարդիկն ենք, որ լսում ենք եւ պիտի կատարենք եւ ողջ լեռ դառնանք։ Ինչու՞, որովհետեւ հիմա մենք կարիք ունենք։ Շատ աղբյուրները որտեղ են, սիրելիներս, լեռների վրա, չէ՞, լեռների աղբյուրները բխում եւ գալիս է, եւ ճանապարհը ամենը ծառ, ծաղիկ, ամեն չոր ու կարկարոտ տեղերը ծաղկում է եւ այգի է դառնում։ Մենք էլ այն ժամանակ, որ լեռ դառնանք, Աստու Սուրբ Հոգու զորությունը մեր մեջ կգործի, եւ մենք աղբյուր կդառնանք Սուրբ Հոգին, կսկսի Սուրբ Հոգու ջուրերը մեզանից բխել, դուրս գալ, եւ մեր շրջապատը լուսավորի եւ ջրարբի դարձնի, այդ ամեն չոր քարքարոտ տեղերը կյանք կստանա, ամենը չոր
որ ոսկորները անապատում թափածները կյանքը ստանա եւ այն ժամանակ մենք իսկական Հիսուսի աշակերտներ կլինենք ինչպես որ իրանք էին այն ժամանակ մենք ամենս այդ կանչվածություն ունենք ամենս մենք այդ կոչում ունենք սիրելիներս եւ այն ժամանակ այդ կոչումին գասնենք որ ամեն ինչ խոնարհվի Աստու առաջ որ Աստված իր տեղը լինի առաջի պատվիրանը ի՞նչ է տալիս Աստված մեզ ասում է սիրիր քո Աստուն քո ամբողջ սրտով մտքով եւ հոգով երբ որ Աստված առաջի տեղը լինի երբ որ մենք Աստուն ամենից շատ սիրենք էլ վախ չկա մեզ համար դուք եթե ձեր երեխան տեսնեք մեքենայի տակ անում կկանգնեք կնայեք էլ չեք մտածի կարող այդ մեքենան ձեզ խփի գվազեք ինչքան որ ուժ ունեք որ ձեր երեխային խլեք այդ մեքենայի առաջից Այդպես չի, որտեղ սիրում ենք, որտեղ չենք ուզում կորցնենք, նույնն էլ Աստուունը, Աստված պիտի ամեն ինչից առաջ լինի, եւ մենք չուզենանք իրան կորցնենք, ամեն գնով։ Եվ այն ժամանակ Աստված մեր մեջ կգործի սիրելիներս, եւ երկրորդ ասում է սիրիր քո ընկերոջդ քո անձիպես։ Եվ այն ժամանակ մենք կկարողանանք մեր քրոջը, մեր եղբորը, մեր հարևանին, մեր բարեկամին եւ մեր թշնամուն սիրենք։ Որովհետև Աստուծո սերը գերակա կլինի ամեն ինչի վրա։ Որտև կիմանանք, որ ամենս էլ մեղավոր ենք, սխալական ենք եւ կարիք ունենք Աստու ողորմությանը։ Այն ժամանակ մենք մեզ Աստված չենք հաշվի։ Մենք մեզի անմեղ չենք հաշվի։ Կիմանանք, որ մենք էլ ուրիշների նման մեղավոր ու տկար ենք եւ Աստու զորությունը պիտի մեր մեջ գործի, որ մենք հասնենք այդ կոչումին։ Այսօր տեսնում ենք Ինչքան կարիք ունի մեր ազգը նման ողջ լեռների։ Հիմա ասեմ ինչպես։ Պատկերացրեք մայդ արկածը պատահում է այդ մեքենաների բախում է լինում, շատ վատ վիճակի մեջ մարդին տանում են, ուզում են տանեն շտաբօգնությունը գալիս է, առաջ ինչ է անում, ձեռքա դնում տեսնի զարգերակը կա թե չէ։ Ճիշտ է։ Եթե ողջ հատ անում են հիվանդանոց եւ այդ շտապօգնություն եւ ամեն ինչ անում են, որ կյանքը փրկեն։ Այսօր մենք հավատացյալներս այդ զարգերակն ենք, սիրելիներս, մեր հայ ազգինը։ Ինչու՞, որտեղ Աստված տեսնում է դեռ հələ հայ ժողովրդի մեջ իրանց սիրտը բաբախող Աստու հոգու, Աստու համար մարդիկ կան։ Հասկանում եք, այդ մեր աղոթները, Աստուն աղաչանքը, հենց այդ զարգերակն է մեր հայ ազգինը, որ ցույց է տալի մենք հələ ողջ ենք եւ Աստված մեզ վրա, մեր ազգից իր հույսը չի կտրում եւ աշխատում է եւ փրկում է։ Երբ որ հիվանդը վիրահատարումը ինչ են անում, իր ծանոթ բարեկամ ընտանիք դուրսը սկսում են աղոթել, լացել, խոստումներ տալ Աստուն, ես կանեմ Տեր, միայն թե ողջ մնա։ Մենք հիմա այդ դերն ունենք, սիրելիներս։ Պետք է ամբողջ սրտով մենք դիմենք Աստուն մեր ազգի, մեր ժողովրդի համար, որ կյանք տա։ Որպեսզի Աստված տեսնի, սաղ մարդ կա հայ ժողովրդի մեջ, սիրելիներս։ Էլ սրանից պարզ Հասկանում եք, որ տեսնի, որ այդ զարգերակը կա։ Որ տեսնի, որ Աստուն փնտրող կա։ Եթե մեռած լինենք, ձայն չլինի, այդ մեռածին տանում են, թաղում են։ Բայց մենք ողջ ենք, բայց մենք կանք։ Մեր աղոթները ասում է, որ մենք կանք։ Եվ Աստված մեզի կյանք հա տալու եւ մեզ բժշկելու է, եւ մենք ապրելու ենք եւ Տերոշ գործերն են պատմելու։ Ամեն։ Ուրեմն տեսնում ենք, որ որքան կարևոր է եկեղեցին զորանա։ Եկեղեցին մենք ենք, սիրելիներս։ Մենք ինչի ենք սպասում։ Այդ կոչումը ամենինս է։ Մենք ամենս ողջ լեռներ կարող ենք դառնանք։ Այդ միայն հոգևորականներին չի, սիրելիներս։ Մենք ամեն մեկս հոգևոր քահանաներ ենք ըստ Աստու խոսքի։ Բայց միայն պետք է այդ կոչումի համեմատ ապրենք, պետք է քուրդ ակնենք, որ լեռ դառնանք։ Եվ այն ժամանակ կենթանի ջրեր մեզանից կբխի, Աստու Սուրբ Հոգին մեր մեջ կգործի եւ մեր Սուրբ Հոգու առաջնորդությունով մեր խոսքերը, մեր գործերը մարդկանց փրկուչ կդառնա, ինչպես որ առաքյալներինը։ Եվ մենք Սիմոններս Պետրոս կդառնանք, վեմ կդառնանք։ Այն բանը, որ հիմա մենք կարիք ունենք, սիրելիներս։ Այս
տեսնում ենք այս Պետրոսի կյանքներ։ Հիմա հաջորդ բանը, որ կուզենամ խոսեմ, Հուդայի մասին է, Հուդա Իսկարիովտացի։ Հիշում ենք, որ Հիսուսի աշակերտներից մեկն է և ամբողջ այդ ընթացքը ինքն էլ Պետրոսի և այն մյուսներին նման Հիսուսի հետ մանայք է։ Ինքը կարող էր Պետրոս դառնալ, վեմ դառնալ, բայց փողասիրությունը իրան չթողեց։ Հիշում եք այդ օրը, որ Մարիամը բերավ այդ թանկարժեքը, անուշահոտությունը Հիսուսի ոտքեր, Հիսուսի վրա կոտրեց և թափեց Հիսուսի վրա, ամենը բողոքեցին որոշները, որ ինչի նման բան արեցիք, այդ այն ժամանակ 300 դահեկան էր, որ մեկ տարվա եկամուտ էր համարվում, դուք պատկերացրեք, իմ ամեն մեկս մեր մետարվա եկամուտը, ուրեմն մի գումար էր, և մի ամբողջ հարստություն էր այն ժամանակ, որտև ամեն մարդ չէր, որ նման բան ուներ, և ոմանք բողոքեցին և Հուդան էլ, և ասացին, որ այդ կարող ինք շատ աղքատների տայինք, բայց Հիսուսն ասաց, որ աղքատներին դուք միշտ ձեզ հետ ունեք, և կարող եք այդ գործ լանեք, բայց հիմա ես պիտի խաչվեմ, և ես ինձ պետք է, այսինքն Հիսուս ինքը իմանում էր, որ իրանք խաչեն չարագործների հետ, և ոչ մի այդ կանոնակարգը, այդ օծությունը, այն ամեն ինչը, որ հրեաներ իրանց մեռելների համար են անում, իր համար չեն անի, որտև իրան չարագործ կհամարեն, դրա համար էլ ասում այս կինը նախապես ինձ օծեց, և Հուդան իմացան, որ այլևս Հիսուսից էլ չի կարող ինչ-որ օգուտը ստանա, և հենց այդ ժամանակ ասում Սատանան մտավ իր սիրտը և գնաց հրյաների, ուշչիշների մոտ, որ իրան մատնի։ Այսօր մենք տեսնում ենք սիրելիներս, ոչ մի այն աշակերտները բողոքեցին, որ ինչի թանգարժեք այդ յուղը լցրեցիք Հիսուսի վրա, այսօր մենք էլ երբեմն մեկին տեսնում ենք ինչ-որ նվիրատովություն անում, ինչ-որ բարի գործ անում աստու համար, ճիշտ մտածում ենք, որ վատնում է, կամ մտածում ենք, որ ինչի անում, փոխարենք, քաջալերենք, ուրախանանք, կորտնենք, մտածում ենք, որ ինչ անխելք է, օրինակ դիմացինը, որովհետև մենք աշխարհի բանով ենք մտածում, ինչպես Սիմոնն էր մտածում, բայց եթե աստվածային աչքով նայենք, այն ամեն գործերը, որ մենք աստու համար ենք անում, դրանք իզուր չեն, ասում եմ, եթե մի բաժակ սառը բաժակ մեկին ջուր տաք, աստված այդ հաշվի առնում, սիրելիներս, ուրեմն իրար չխանգարենք, իրար ավելի քաջալերենք աստու գործի մեջ, սիրելի քույրերս ու եղբայրներս։ Ուրեմն այդ ամենը մի անգամից Հուդայի հետ չկատարվեց, մի անգամից Հուդան մինչև այդ օրս Պողոսի նման աստու հետ չէր, որ ասես մի անգամից որոշեց, որ էթա, այդ ամբողջ իր ընթացքում իր սիրտը Հիսուսի հետ չի էլ է, իրա շահն այլ է Հիսուսի հետ, հիմա մենք մեր շահնը Հիսուսի հետ կայլենք, թե մեր սիրտն է Հիսուսի հետ։ Ես կարևոր հարցա ամեն միատ հավատացյալի համար, մենք ամեն բարիքների համար, որ Հիսուսից կա մեր ապահովության, մեր առողջության, մեր օրհնությունների համար, մենք աստու հետ ենք, թե աստու սիրո համար ենք աստու հետ, ինչպես որ Հուդան էր։ Մենք մտածենք, որ մենք Հուդայ ենք, թե Սիմոն ենք, որ պիտի Պետրոս դառնանք, սիրելիներս, այս շատ կարևորը։ Ասում է ամեն արծաթասիրություն, ամեն չարիքների աղբյուրն է։ Առաջին Տիմոթեոս 6-րդ գլուխը կկարդա։ Տեսնենք այս ամեն արծաթասիրության դեմ աստու խոսքը ինչ է ասում։ Ուրեմն առաջին Տիմոթեոս 6-րդ գլուխ 3-12 համարը կկարդա։ Իսկ եթե մեկն ուրիշ կերպ բան սովորեսնե և մտիկ չանե մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և աստված պաշտպության համեմատ վարդապետությանը, նա գոռոզացած է ոչինչ, չիմանալով այլ աղտացած է վիճաբանությունների և խոսքերով հակառակելու համար, որ նրանից լինում է նախանձ, կռիվ, հայհոյություն, չար կարծիքներ, դատարկ վեճեր, այնպիսի մարդկանց, որ մտքով ապականված և ճշմարտությունից հեռացած են, որ աստված պաշտությունը շահավաճառություն են համարում, այնպիսիներից հետ քաշվիր,
Բայց մեծ շահավաճառություն է իրավ Աստված պաշտությունը բավականության հետ միասին, որովհետև ոչինչ չենք բերել աշխարհս ու հայտնի է, որ ոչինչ էլ չենք կարող դուրս տանել, բայց եթե կերակուր եւ հագուստ ունենք, նրանցով բավականանանք, իսկ նրանք, որ կամենում են հարստանալ փորձության եւ որոգայթի եւ շատ անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որ ընկղմում են մարդկանց սատակումի եւ կորուստի մեջ, որովհետեւ արդատասիրությունը ամեն չարիքների արմատն է, որին մի քանիսը անznատուր լինելով հավատքիցը մոլորվեցան եւ իրանց անձերը շատ ցավերով խոսեցին։ Աստու խոսքը ինչ է ասում, ասում է, նայեք թռչուններին, ոչ մանում են, ոչ հնձում են, բայց իրանց կերակուրը ունեն։ Մենք պիտի, եթե մենք հագուստը, մեր ուտելիքը, մեր տանիքը ունենք փառք տանք Աստուն, եւ ավելի համար չընկնենք այդ արծաթասիրության մեղքի մեջ, սիրելիներս։ Պիտի բավարարվենք այն ամեն մեր կարիքներով եւ գոհանալով փառք տանք Աստուն այն ամեն ինչի համար, որ տվելա, որովհետեւ հենց այդ ինչը, որ մենք ունենք, կարողա ուրիշի երազանքն ա, որ չունի։ Դու գիտեք այս աշխարհում քանի մարդ գլուխը սոված ա բարձին դնում, գիտեք քանի մարդ ծարավ եւ մաքուր ջուր չունի խմելու, փոսերից անտրապը ջուր են հավաքում Աֆրիկայում։ Ուրեմն մենք պիտի փառք տանք Աստծուն եւ շնորհակալ լինենք, որպեսզի Աստված ավելին անի, սիրելիներս։ Եվ ասում ես, շատ կորստի ու մեղքերի մեջ են ընկնում ես արտաթասիրության պատճառով, ասում ես, բայց մեծ շահավաճառություն է իրավ Աստված պաշտությունը բավականության հետ միասին, Աստված պաշտություն ու բավականություն։ Տեսնում ենք, որ դրանք, որ ընկնում են շատ շքեղությունների, հարստությունների հետևից, մեղքի մեջ են ընկնում։ Եվ իրանք շեղվում են այդ իրանց ճանապարից, փոխարեն իրանց ուշ կդարձնեն Աստուն, գոհացնեն Աստուն միտքը, Աստու կան կհասկանան, ընկնում են իրանց ցանկությունների հետևից և Աստուց հեռանում են։ Բայց դու ով Աստու մարդ, այստեղ մեզի Տերն ասում է ինչ պիտի անենք, ով Աստու մարդ, փախիր սրանցից եւ հետեւիր արդարության, աստվածպաշտության, հավատքի, սերի, համբերության, հեզության, պատերազմիր հավատքի բարի պատերազմը եւ բռնիր հավետարանական կյանքը, որի մեջ կանչվեցար եւ դավանեցիր բարի դավանությունը շատ վկաների առաջ։ Այստեղ Աստված ասում է, Աստու մարդ, ով հավատացյալ, մեկ առ մեկիս ասում, փախիր, փախիր, չի ասում զգուշացիր, չի ասում հեռու մնա, չի ասում աչքդ վրա պահի, ասում փախի, մի անգամից փախի, ճիշտ որ մի հատ առյուս կամ արջ տեսնենք, էլ չենք մտածի կամանց անցնենք, կամ մի անգամից կփախնենք, ասում փախիր, որովհետև եթե չփախնես, քեզ կբռնի, փախիր, ինչպես որ տեսնում ենք շատերին բռնելա, սիրելիներս, թեկուզ հավատացյալ են, թեկուզ պաշտոն ունեն, փախիր։ Բայց ինչպես փախնենք, ասում են հավատքդ պին բռնիր, հավատքդ բռնի ու փախիր, ինչի, որովհետև սատանան գալիս է քո հավատքդ խլի։ Հիշում եք Եվային, ասավ իսկապես Աստված ասել է ծառից մի կեր, սկսում է կասկածանքներ գցել, հիմա ինչ խնդիր ա մի հատ մեքենա ավել, շքեղ մեքենա, հիմա ինչ խնդիր ա մի հատ պաշտոն, սկսում է ամեն ինչ քո համար, քեզ համար քաղցրացնել սատանան և Աստու կամքը քո համար նսեմացնել, այդ կամաց կամաց է լինում, Հուդան մի անգամից չգնաց Հիսուսին ծախել, 3 տարի է ձև պայքարելա, բայց վերջ պարտվելա, ու մեզ ասում է Տերը մի անգամից փախեք, մի մնացեք, որ ձեզի ճանապարից հանի, մի մնացեք, որ ձեզի քիչ-քիչ համոզի, փախեք, եթե մենք մի հատ վտանգ տեսնենք, մի հատ փաստաթղթեր ձեռքներս էլի կամ մեր պայուսակը, ինչ կանենք, ուզենանք փախնենք, վախենանք դրան կընկնի, չէ, պին կբռնենք ու կփախնենք, տենց ա, չէ, բնական ա, է, հենց իմաստը, օրինակ ինչ-որ բան պատահի, սկսի փլվի, ամեն մարդ իր պայուսակը վերցնի, կսկսի փախնել, Աստված ասում ա, փողասիրությունից, արծաթասիրությունից, ագահությունից տենց փախեք,
Փախիր։ Ոչ թե զգուշացիր, փախիր։ Որտեվ շատ մարդիկ բռնվել են, զորավոր մարդիկ։ Ու մենք տեսնում ենք, մեր իրականության մեջ տեսնում ենք, որ չեն փախե եւ գերի են դարձել։ Եվ ոչ թե ցավոք սովորական հավատացյալներ, այլ վեմեր։ Ուրեմն մենք պիտի զգուշանանք։ Պետք է զգուշանանք, ինչն ենք տալիս եւ ինչն ենք ստանում։ Երեխա չլինենք։ Մեր հավիտենական կյանքը, մեր կոչումը, մեր վեհեմ դառնալը ծախենք այս օրվա բաներին, որ վաղը չկան։ Բայց մենք կանք, հավիտյան կանք, եւ եթե աշխարհ ենք եկել, որոշելու համար, որ որտեղ ենք գնում։ Այս ամենը մեզ ինչ է բերում, սիրելիներս, որ մեր ժողովուրդը կարիք ունի եկեղեցին զորանա, որպեսի ողջ լեռներ լինեն, որպեսի կենթանի ջրերի աղբյուր բխի մեզանից և կյանք տա մեր ժողովուրդին, սիրելիներս, այս Աստու կանչն ա մեզ հայ առաքելական սուրբ եկեղեցու զավակներին, մեզ սիրելիներս, եղբայրակցության անդամներիս, մեր եկեղեցու զավակներիս։ Տեր ասում ա դուք ձեր անուն ունեք երկնքում, ուրեմն պայքարեք, քուրդ հագեք եւ վեմ դարձեք, որպեսի կենթանի ջրերի աղբյուր մեզանից բխի, որպեսի կյանք ունենանք եւ էլ ավելին ունենանք։ Պիտի չվախենանք սատանայից, մենք վախենում ենք այնտեղ, որ չպիտի վախենանք, եւ չենք վախենում այնտեղ, որ պիտի վախենանք։ Ասում եմ, մի վախեցեք նրանից, որ ձեր կյանքը, ձեր գոյությունը կկործանի, վախեցեք նրանից, որ ձեր կյանքն ու ձեր հոգին էլ կարող է դժոխքը ուղարկի։ Բայց մենք հակառակը չենք անում, մենք Աստու չենք վախենում, բայց մարդկանցից վախենում ենք։ Ուրեմն պիտի թաղենք այդ մեր վախերը, թաղենք այդ մեր մեղքերը, որպեսզի մենք հարություն առնենք, որպեսզի ողջ լեռ դառնանք, ինչպես Մարիամը, ինչպես Հովանը, Հովսեփը եւ շատ ուրիշ վեմեր, որ մենք ունեցել ենք մեր սուրբ հայրերը, որ հիմա երկնքից նայում են մեզի, աղոթում, բարեխոսում են մեզ համար։ Բայց մենք էլ պիտի մենք թուլասիրտ ջանանանք, թուլասիրտ չլինենք։ Պիտի մեր ճանապարհը հասկանանք, ուր ենք գնում։ Եվ այս մոմենտին, այս ամեն կարիքների մեջ Տերը մեզ կանչում է, մեզ կոչում է տալիս։ Եվ մենք պիտի մեր ջանքն անենք, սիրելիներս։ Ինչի, որովհետև եթե այսօր մենք իրա ձայնը չլսենք, ինչպես որ հիշում եք, Հիսուսը Երուսաղեմ մուտքեր գործում, ասում էր, «Քարերը, եթե դուք էլ լռեք, քարերը կխոսեն»։ Եթե մենք լռենք, ուրիշները կխոսեն, եւ մենք մեր կոչումը կկործնենք։ Այսօր տեսնում ենք, ինչքան կարիք կա մեր ժողովրդի մեջ։ Մենք տեսնում ենք աղաններ, որքան են վխտում մեր երկրի մեջ։ Մենք գալիս ենք, մեզ խափում ենք։ Ինչպես, ասում ենք, դրսից փող են ստանում, բա մենք Աստուծո օրհնություն չենք ստանում։ Մենք մեզ չենք խափում։ Տերը մեզի սոված ու ծարավը պահե։ Ես մի քանի օր առաջ մետեղ պիտի գնայիմ, 15 րոպե, 20 րոպե ժամ ունեիմ, տեսամ աղաններից էին կանգնած, այդ ստաններից էլ թուղթեր վրեն դրած, գնացի մոտեցամ, ասամ, կներեք, ես ուզում եմ իմանամ, ինչը պատճառ դարձավ, որ դու գնաք դեպի աղանդություն։ Ասամ, ես ես բառը հատուկ եմ ասում ձեզի, որ իմանաք իմ կարծիքը ինչ է ձեր մասին։ Ու բացադրեցին, մեկը իր եղբորն էր ձեռիս տվել, այն մյուսը ասում էր, ես Աստու մեջ ման եմ գալիս իմ օրվա կարիքների համար։ Ուրեմն մարդիկ կարիքի համար են գնում, եւ մենք մեզ խափում ենք, ասում ենք, դուրսի փողերով, չէ, փողերով չի, Տերը մեզ էլ այդ փողը տվերա, Տերը մեզ էլ այդ կոչումը տվերա, Տերը մեզ էլ այդ օրհնությունը տվելա։
Բայց մեղքը մեր բերանը փակել է։ Մեր ականջները խուլացրել է։ Երբ որ չենք լսում, չենք էլ կարողանում խոսենք։ Պետք է մենք հաղթենք մեր մեղքերին, որպեսզի կարողանանք ծառայենք Աստծու։ Եվ շատ կարևոր է, սիրելիներս, բերաններս փակենք ասելուց, որ իրանք դուրսից փող են ստանում։ Մեր մեղքը չգցենք ուրիշի վրա, մեր անգործությունը չգցենք փողի վրա։ Մենք մեր օրնությունները ունենք, մեր տունն ա, մեր երկիրն ա, մեր եկեղեցին ա, և պետք է արթնանանք։ Աստված ասում է, մարգարացեք, խոսացեք Աստծո խոսքը։ Մենք լռում ենք ինչի, որտեղ վախենում ենք, չլինի մեզ ծաղրեն, չլինի մեզ էս ասեն, չլինի մեզ են ասեն, դա ասեն, ասեն, մեզանից ինչ է պակսելու, ոչ մի բան։ Մեր ժողովուրդը կարիքի մեջ է, սիրելիներս։ Փոխարեն աղաններին տեսնենք, վրդովենք, բարկանանք, ավելի լավ չի մտածենք ինչ պիտի անենք, այդ մեր բարկությունը մեզի ոչ մի օգուտ չի տալիս։ Մենք չենք կարող բարկությունով դրանց արմատախիլ անենք, մենք Աստծո Սուրբ Հոգու զորությամբ կարող ենք, մենք վեմ դառնալով կարող ենք, այդ կենդանի ջրերի աղբյուրը բխելով մեր մեջ կարող ենք։ Եվ այդ ժամանակ դրանք ամենը հենց իրանք էլ կգան դեպի Տերը։ Ուրեմն շատ մեծ գործ ունենք մենք և շատ մեծ առաքելություն ունենք, սիրելիներս։ Չլսենք ու այդ դուրից գնանք մոռանանք, մեր տան մեջ էլ աղոթենք, Աստուծո խնդրենք Տերը ողորմություն անի և կանի։ Ինչի՞, որովհետև այսօր եթե դուք այստեղս խոսքերը լսում եք, ուրեմն դեռ մենք ողջ ենք և Տերը իր հույսը մեզանից չի կտրե։ Այդ մեր աղոթները հենց այդ մեր սիրտն ա, որ Աստծո համար ա բախում։ Եվ այդ զարկերակն ա, որ ցույց ա տալի դեռ հայ ժողովրդի մեջ կենդանի մարդիկ կան, կենդանի վեմեր կան։ Եվ Աստված մեզ բուժելով կբուժի, և օրհնելով կօրհնի, և մեզի կյանք կտա, և մենք իր զորավոր գործերը կպատմենք։ Հիսուսի անունով, ամեն։